Մենթորի աշխատանքը շատ կարևոր առանցքային նշանակություն ունի։ Նախ առաջին հերթին, քանի որ բոլոր մենթորները կանայք են, այսինքն հնարավորություն է տալիս, որպեսզի կին, ով իր պրակտիկայում աշխատանքում հասել է որոշակի հաջողությունների, իր գիտելիքի փորձի շնորհիվ, այդ հաջողությունները, հաջողված պատմությունները փորձը փոխանցել ավելի երիտասարդ կնոջ, ով որ պատրաստ է նույնպես իր գիտելիքը, հմտությունները այս մեր երկրում ներդնելու և հաջողության պատմություններ կերտելու։ Մենթորը անում է ամեն ինչ, որպեսզի այն երիտասարդ աղջիկը, կինը, ով որ մասնակցում է, ներգրավում է, ծրագրում, հնարավորինս արդյունավետ հասնի իր նպատակներին։ Շատ կարևոր է սա, որ դու պիտի քո ամեն ինչով, խրախուսելով, քաջալերելով, պատմելով նաև ոչ միայն քո հաջողությունների մասին, այլև քո ձախողումների մասին, որովհետև երբ որ դու միայն պատմում ես հաջողությունը, և մյուս կողմը միայն տեսնում է, որ բայց ոնց է, միայն հաջողություններ են լինում կյանքում, դա հնարավորություն է տալիս նրան շատ սխալվելու։ Դրա համար պետք է ներկայացնել և լավը, և վատը, ինչ որ նրան իրական կյանքում սպասվում է։ Արդյունքը դա այն է, որ ինքը ստանում է քո փորձը, քո գիտելիքը, և փորձում դա իրականացնել իր կյանքում, սա է ամբողջ գաղափարը, փող վստահության վրա հիմնված։ Ծրագիրը հիմնադրել է Ամերիկայում Հայաստանի դեսպան Մարի Յովանովիչը 2009 թվականին, մենք սկսել ենք 2009 թվականի դեկտեմբերին և 1 տարով է ծրագիրը մեկնարկում։ Եվ համագործակցել ենք Ամերիկյան համալսարանի հետ այդ տարին։ Առաջին տարին միայն Ամերիկյան համալսարանի սաներն էին ընդգրկված եղել, որտեվ համագործակցում էին դեսպանատոնը և Ամերիկյան համալսարանը։ Հաջորդ տարին, տեսնելով ծրագրի հաջողությունները, մենք որոշեցինք ընդլայնել ուսանողների թիվը։ Այս տարի պարզապես մենք հայտարարությունը բաց ենք թողել բոլորի համար, ովքեր հետաքրքրված են, և տարբեր համալսարաններից հայտեր ստացել ենք։ Նաև կան երկու մենթիներ, ուսանողիներ, ովքեր դիմել են, մեկը Եղեգնաձորից, մեկը Վանաձորից, և կարողացել ենք իրենց համար էլ մենտոր ընտրել։ Ու մեկ ընտրում ըստ առաջնահերթության, ու մենք նախապատվություն տալիս մենտորներին, ի նկատի ունեք ուսանողներին, մենք ուղղակի ունենք որոշ չափով կրիտերիաներ, լինեն բակալավրիատի 3-րդ, 4-րդ կուրսի ուսանողուհիներ կամ մագիստրատուրայի առաջին կուրսի, եւ նպատակը ինչ ենք ընտրել դա, որովհետեւ դա այն տարիքն է, երբ որ իրենք պետք է ընտրեն նեղ մասնագիտական կողմնորոշվեն, ուրեմն ինչով են ուզում զբաղվել ավարտելուց հետո, թե աշխատեն, թե շարունակեն իրենց ուսումը, հիմնական դա է, նաեւ իրենց հետաքրքրությունը ինչ են ուզում այդ ծրագրին դիմել։ Իսկ մենտորները հիմնականում տարբեր ոլորտների կանայք են, հաջողության հասած կանայք են, հիմնականում ընտրել ենք ընտրությունն այսպես էր արվում, ում հետ որ համագործակցում է դեսպանատոնը, ում հետ որ համագործակցում է Ամերիկյան համալսարանը, նաև մենք ենք որոշ ուսումնասիրություններ արել թե տարբեր ոլորտներից, որ կանայք ավելի լավ մենտորներ կարող են լինել։ Ցուցակը իհարկե շատ մեծ է, որոշ կանանց մենք թողել ենք, որպեսզի մենք ընդգրկենք մյուս տարի նաև։ Երբ ես դիվանագիտական ծառայությունից թոշակի անցա և հայացք նետեցի իմ անցյալին, նկատեցի բազմաթիվ դրվագներ, երբ իմ ավագ գործընկերներից, մենթորներից, ղեկավար պաշտոնյաներից ստացած խորհուրդներ այդ պահին և իմ հետագա քայլերի առումով նշանակալի դեր էին ունեցել։ Կանայք սկսում են գործունեություն ծավալել այնպիսի ոլորտներում, որտեղ ավանդաբար գերակա դիրքերում են եղել տղամարդիկ, հասարակություններում փոփոխությունները դանդաղ են լինում։ Այս պարագայում կանանց անհրաժեշտ է լինում աջակցություն, խորհուրդ։ Նման ծրագրերն օգնում են, որպեսզի հավասար պայմաններ ապահովեն ներկա և ապագա առաջնորդների համար։ ԱՄՆ-ում ընդունված է իրենց գործունեության մեջ ձեռքբերումներ ունեցող մարդիկ նաև ժամանակ են հատկացնում, որ իրենց աջակցությամբ և խորհուրդներով ապագա սերնդին օգնեն։ Մենթորինգը տեղի է ունենում ոչ ֆորմալ միջավայրում։ Փորձառու կայացած մասնագետը սկսում է աշխատել երիտասարդ ուսանողուհու հետ։ Նրանք խոսում են ոչ միայն մասնագիտական գործունեության վերաբերյալ, այլև կյանքի ընդհանուր հարցերին անդրադառնում։ Կանանց մենթորական ծրագիրը Հայաստանում մեկնարկել է 2009 թվականի դեկտեմբերին։ Ծրագրի շրջանակում մագիստրոսական ծրագրում ուսանողները և մասնագիտական հաջողություններ ունեցած կանայք կցվում են իրար, նրանք ովքեր հանդես են գալիս որպես մենթոր, իրենց կենսափորձն ու խորհուրդներն են կիսում Հայաստանի ապագա առաջնորդների հետ։ Մենք այս ծրագիրը ներմուծելով Հայաստան նպատակ ենք ունեցել սատար կանգնել կանանց իրենց գործունեության շրջանակներում։ Փորձը ցույց է տալիս, որ երիտասարդ կանանց համար իրենց կարիերայի ընթացքում լավագույն օգնությունը ավակ մենթորի հետ աշխատելու հնարավորությունն է։ Մեր ծրագրի թիրախում երիտասարդ կանայք են, ովքեր թեպետ Հայաստանում հասարակության կարևոր օղակն են, սակայն բիզնեսի ոլորտում և պետական պաշտոններում նրանց ներկայացվածությունը շատ ցածր է։ Մեր երկրում ևս նման վիճակ է, սակայն մենք ամեն ինչ անում ենք այդ իրավիճակը փոխելու համար։ Մենք ձգտում ենք մի իրավիճակի, երբ կանայք ներկայացված կլինեն ամենաբարձր օղակներում։